Արամաչելի դարձնենք նաև։ Մի վայրկյան մոտենանք, տեսնենք ինչ որ մեկը իջնելու է մեր հարցերին պատասխանում։ Ոչ մի բան էլ չեն խոստացել, բայց ամեն անգամ հրաժարական ընդունել են, բայց այդ ընդունելությունների արդյունքում գործուն քայլեր չենք տեսել։ Դրանով պայմանավորված ես ուզում եմ հիմա առաջարկեմ, որ ինչ որ մեկը գա լրատվամիջոցների ներկայությամբ, թող հարցերին պատասխանեն լրատվամիջոցների ներկայությամբ, հա։ Չէ, ուղղակի մտնում եմ ներս, մի հատ փորձեմ իրանց հրավիրել ինչ որ պատասխանատուի, թող գա այստեղ եւ լրատվամիջոցների հարցերին, եւ մեր հարցերին, թող փորձեն պատասխան տալ։ Բոլորով ներս եկեք, էլի խնդրում։ Չէ, բոլորով չէ, ես էլ ես։ Հարցերին պատասխանել, մեծ պատասխաններ տալ։ Կտեղեկացնեք, մենք ձեզանից ենք ուզում իմանանք, ունեն պատրաստակամություն, իջնելու են, թե չեն իջնելու, որ մենք որոշենք մեր գործողությունները, մեր անելիքները հասկանանք։ Խնդրում եմ տեղեկացրեք, որ մենք սպասում ենք, որ իջնի ինչ-որ պատասխանատու մեկը, ով մեր հարցերին եւ լրատվամիջոցների հարցերին կտա պատասխաններ։ Խնդրում եմ ասեք, որ մենք սպասում ենք։ Նախորդ անգամ իջել է, պարոն Ղարաբաղյան։ Չէ, որևէ անգամ չեն իջել, ուղղակի հանուն արդարության պետք է նաև ասեմ, որ յուրաքանչյուր անգամ, երբ անհրաժեշտությունը զգացել ենք հանդիպումների եւ քննարկումների, իրենք ընդունել են, հանդիպել են, քննարկել։